Ողջույն, սիրելի ուղդիր, այսօր հայ ինքնության խոսքը հաղորդաշարի Անդրանիկ հաղորդումն ենք եթեր հեռարձակելու եւ մեր առաջին հյուրը Մանուել Մանուկյանն է։ Մանուել Մանուկյանը ծնվել է 1996 թվականի հունվարի 27-ին Արագածոտնի մարզի Իրինդ գյուղում։ Սովորել է արտակարգ իրավիճակների ճգնաժամային կառավարման ակադեմիայում։ Հետո ուսման զուգահեռ շարունակել է գիտությունների ազգային ակադեմիայի կառավարում բաժնում ուսանելը, ավարտել, ապա նաև սովորել Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, որտեղ քաղաքական հայացքների պատճառով դեռ չի հասցրել ավարտել ուսումը։ Ծառայել է 2014-2016 թվականներին Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, մասնակցել քարորյա պատերազմին որպես ժամկետային զինվորական, եղել դիրքի ավագ եւ ավագ սերժանտ։ Կամավորագրվել եւ ակտիվ մասնակցություն է ցուցաբերել 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմին, որի ժամանակ ստացել է 2 ձեռքերի եւ աջ ոտքի բեկորային վնասվածքներ։ 3 անգամ վիրահատվել է, սակայն առողջությունը դեռ լիովին չի ապաքինվել։ Ահա այսպիսին է հայ երիտասարդ Մանուել Մանուկյանը։ Ողջույն Մանուել։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ առաջին հարցը. Ո՞վ է քեզ համար հայ մարդը։ Հայ մարդը ինձ համար այն մարդիկ են, ովքեր պահում են 3 կարևոր սկզբունքներ։ Դրանք են Աստված, հայրենիք եւ ընտանիք։ Այդ սկզբունքները ես կարծում եմ, որ բխում է հայ մնալու շահերից եւ յուրաքանչյուրս պետք է կարողանանք պաշտպանել այդ սկզբունքները։ Եվ հայ մարդը ունի շատ մեծ տարերի պատմություն, ու այսօր կարծում եմ, որ յուրաքանչյուրս պարտավորված ենք նաեւ հենց այդ պատմության առջեւ, մեր պապերի առջև, ովքեր մեզ տվել են ապագա, եւ մեր պատմությունը մեզ շատ դասեր կարող է տալ, եթե մենք փորձենք այն ուսումնասիրել եւ իրապես հետաքրքրվենք այդ պատմությունով։ Եվ հետեւաբար գիտեք, որ ժամանակաշրջանների հետ շատ պետություններ են եղել, որ չեն մնացել, չեն կարողացել իրենց գոյությունը պաշտպանել այս մոլորակի վրա։ Այո։ Եվ մենք որպես պետություն այսօր նույնպես կարծում եմ, որ այդ խնդրի առջև կանգնած ենք, ու մեր պետությունը պահպանելու համար ամենակարևոր եւ առաջնային հարցը դա հենց հայ մնալն է, եւ մեր տեսակը, մեր մշակույթը, մեր յուրաքանչյուր բան, ինչը որ մերն է եղել, պահելը, պաշտպանելը եւ դրա համար պայքարելը։ Շնորհակալություն։ Իսկ ինչ ասել է հայ մնալ, ինչ պետք է անենք, օրինակ հայ երիտասարդը ինչ պետք է անի այսօր, Մանուել, որպեսզի հայ մնա, որոնք են հայ երիտասարդի հայ մնալու այդ պատվիրանները։ Հայ երիտասարդը պետք է կրթվի եւ իմանա իր պատմությունը, իմանա իր պապերի պատմությունը, ամենակարևորը եւ առաջնայինը։ Պետք է պաշտպանի իր ավանդականը, իր մշակույթը։ Հայ երիտասարդը չպետք է գայթակղվի եւ հրապուրվի այլազգի, չգիտեմ ինչ, որ սովորույթներով, բարքերով։ Իհարկե կարելի է սովորել շատ պետություններից, շատ մշակույթներ, տարբեր մշակույթներ, ուսումնասիրել դրանք, բայց ի վերջո այդ ամեն ինչը պետք է ուսումնասիրենք, որ մերը հզորացնենք միայն այդ պարագայում։ Եւ հայ երիտասարդը պետք է իր առջև շատ կարևոր առաքինություն ունենա, որ կազմի ընտանիք, ամենակարևորը եւ առաջնայինը, ունենա երեխաներ, ունենա ամուր ընտանիք, որի վրա որ ձևավորվելու է հենց պետությունը, եւ ունենա շատ մեծ հավատ դեպի Աստված, որովհետեւ այս 3 սկզբունքներով են, նորից եմ կրկնում, ձևավորվելու ամենաուժեղ պետությունը, եւ այս 3 սկզբունքներով է հայ երիտասարդը կարողանալու մնալ հայ։ Այո։ Այստեղ դուլդուրընդ միջենք եւ Գարեգին Նշտեհի խոսքերը առ հայ երիտասարդը ընթերցենք՝ կոչ աղաղակ դեպի հայ երիտասարդը։ Գարեգին Նշտեհը հայ երիտասարդին ուղված իր խոսքում ասում է. «Կուզեի, որ իմ խոսքը ուղված քեզ, հայ երիտասարդություն, առաջին հաղորդության ազդեցությունն ունենար,
Կուզեի, որ քեզ համար գրված խորհրդածությանս այս էջերը ընդունեիր, ինչպես ծարավդաշտը ցողն է ընդունում։ Հոգեփոխել քեզ կուզեի ճշմարտության ուժով, փրկել քեզ եւ քո միջոցով գաղութահայությունը կեղծիքի գերությունից։ Եթե դու ճես, թող խոստովանեմ, գաղութներում միայն քեզ եմ հավատում։ Եթե չես, կամ պիտ չդառնաս ճանապարհ փրկության մեր ժողովրդի համար, նրա համար կմնա մի հատիկ ճանապարհ դեպի գերեզմանատուն։ Եթե դու էլ պիտի նմանվես այն սերունդներին, որոնցից մի բուր հող իսկ չի մնացել, օտարի լուծը եւ տարապանքը պիտ մնան քո ժողովրդի բաժինը։ Ողբ, ворբ, գաղթական հայ անունները պիտ շարունակեն մնալ որպես նույնանիշ բառեր։ Եվ պիտ երկարի խաչելության հոգեվարքը եւ ուշանա հարությունը ցեղիդ։ Չէ, չէ, ես հավատում եմ քեզ, քո ներքին մարդուն եւ հային։ Հավատում եմ, որ դու հրամայողաբար պիտ դառնաս ուխտված եւ վրիժակ սերունդ, դյութազնախառն սերունդը մեր, որի ջանքերով Հայաստան երկիրը պիտ դառնա նոր Սպարտա արևելքի սրտի մեջ։ Ես հավատում եմ քեզ, եւ ահա թե ինչու եմ քեզ ուղում իմ առաջին բոն քուարտը։ Դա քարորթապահի իմ աղաղակն է ուղված քեզ, աղաղակը կանչը նավաստիների, որ գիշերներն իրար կուղեն ամեն քարորթ ժամ։ Բոն քուարտ, խրովահույզ է ծովը, խավարը անթափանց, վտանգ, վտանգ կա նավի համար, սակայն նավազներն արթուն են, պատրաստ ու սթափ։ Նավը ալեկոծ, բայց անսույս պիտ հասնի նավահանգիստ։ Այս խրով, խավար ունենք ժամանակներում, երբ այնքան մեծ ու իրական է վտանգը մեր ցեղի համար, քեզ, հայ երիտասարդություն, ես քեզ իմ անհանգստացուցիչ աղաղակն եմ ուխում, բոն քուարտ։ Ահա այսպիսի խոսքեր էր ուղել Գարեգին Նժդեհը հայ երիտասարդին, եւ այս կոչը հնչեցնում ենք մենք եթերից, որպեսզի մեր այսօրվա հայ երիտասարդը եւս հասկանա, որ ունի անելիքներ, որոնք են մարտահրավերները 21-րդ դարի հայ երիտասարդի, որպեսզի միաժամանակ կարողանա պահել հայ լինելու իր առաքելությունը, հայի արժանապատվությունը եւ իհարկե զուգակցելով ժամանակակցի հետ չխաչասերվել, չկորչել։ Ինչ պիտի անենք, որոնք են մեր առաջին քայլերը։ Տեսեք, այսօր շատ լավ հասկանում ենք, երբ որ համաշխարային ամբողջ միջազգային հարաբերություններն ենք ուսումնասիրում, աշխարհակաղակական այս խառը իրավիճակներն ենք ուսումնասիրում, ընդհանրապես աշխարհը փորձում են տանել գլոբալիզացման եւ գլոբալիզացման տանելու մեջ շատ թիրախային հենց կետերից են ազգայինը, պետական մեր այն ինչը որ մենք ունենք, դա ոչնչացնել եւ իրենցը թելադրել, հետեւաբար մեր երկրի նման երկրները, մեր ազգի նման ազգը, ով ունի մեծ պատմություն եւ այդ պատմության հիման վրա շատ ազդեցություն ունի, դա խանգարում է այդ գլոբալիստացմանը եւ դրան մենք վերջին տարիներին շատ լավ տեսնում ենք, թե ինչպիսի հարվածներ կան այդ ուղությամբ, ու այստեղ այո շատ կարևոր է, որ մենք հիշենք Նժդեին եւ հիշենք մեր մնացած բոլոր մեծերին, որովհետեւ եթե մենք մեր նախկիններին չհիշենք, եթե նրանց կոչերն ու պատգամները առհամարենք, մենք որևիցե ապագա չենք ունենալու, որովհետեւ մարդիկ ապրել են եւ իրենց ապրած կյանքով փորձ են ունեցել եւ այդ փորձը գրի է առնվել, որը մենք որպես հայ երիտասարդներ պարտավոր ենք ուսումնասիրել եւ հասկանալ, ինչ է կարելի անել, որպեսզի մենք դուրս գանք այս իրավիճակներից։ Հետեւաբար յուրաքանչյուր երիտասարդ պետք է նախ եւ առաջ պատասխանատվություն վերցնի իր վրա։ Չպետք է մտածի, որ իրենից չի կախված ինչ որ բան, որ ինքը բան չի կարող փոխել, որ ինքը չի որոշողը։ Ամեն մարդ իր բաժին պատասխանատվությունը ունի եւ Նժդեհի առաջ, եւ Մոնթեի առաջ, եւ բոլոր են հերոսների առաջ, ովքեր կյանք են տվել այս հայրենիքի համար։ Հետևաբար մենք էլի եմ կրկնում, որ յուրաքանչյուրս պատասխան ենք տալու մեր այսօրվա գործողությունների համար, այդ թվում նաեւ անտարբերության համար։ Ես գտնում եմ, որ երիտասարդությունը մոլորված է եւ նրանց մոլորեցրել են գիտակցաբար, եւ ինչքան որ երիտասարդությունը էմոցիոնալ է, պայքարող է, այդքան էլ շուտ կարող է նաեւ հիասթափել, որտեւ նա երիտասարդ է։ Եվ
մենք հասկանում ենք, որ խաղացել են երիտասարդության հույզերի հետ, զգացմունքների հետ, որը շատ վտանգավոր է եւ շատ ցավալի մի փաստ է, որ այսօրվա իրականությունում ես կարող եմ արձանագրել։ Ու ես կոչ եմ անում իմ հասակակիցներին, բոլոր երիտասարդներին երբեք չհանձնվել եւ որևիցե վարքյան չհուսահատվել ու չմտածել կանգ առնելու մասին, որովհետեւ կարող ենք շատ դժվար իրավիճակներում հայտնվել, կարող ենք ժամանակավոր պարտություններ կրել, բայց ամենամեծ պարտությունը դա միայն հանձնվելն է։ Իմ կյանքում ես գիտեմ, մեկ պարտություն դա հանձնվելն է։ Եվ հետևաբար կոչ եմ անում յուրաքանչյուր երիտասարդի պայքարել հանուն իր հայրենիքի եւ իր հայ մնալու համար։ Իսկ ինչ ես կարծում, հայրենասիրությունը ամեն դեպքում ինչպես կարելի է դրսևորել հայրենասիրությունը, ինչ է հայրենասիրությունը եւ արդյոք հայ երիտասարդը հայրենասեր է։ Այ եթե զուգահեռենք ռուս, ֆրանսիացի, իտալացի կամ անգլիացի երիտասարդների հետ, ինչ կարծիքի ես, հայ երիտասարդի հայրենասիրությունը ինչով է տարբերվում նրանց հայրենասիրությունից եւ ինչպես պետք է մենք դա արտացոլենք։ Ես էլի կուզենամ առանձնահատուկ ընդգծել ընտանիքը, որտեղ որ շատ լավ երևում է հայի կերպարը եւ ինչքան էլ փորձեն աղավաղել հայ մարդու ընտանիքը, ինչ որ բացասական դրվագներ վերցնեն, ինչ որ, չգիտեմ, նոր օրենքներ մտցնեն, հայ մարդը, իրական հայը երբեք թույլ չի տվել, որ իր ընտանիքի վրա որևիցե մեկը ոտնձգություն կատարի, ինչ որ անպարկեշտ բաներ թույլ տա։ Ընդհանրապես ամենամեծ արժեքները ես տեսնում եմ բարոյականության մեջ եւ հոգեվոր հանգստությունը մարդ միայն գտնելու է բարոյականության մեջ, ու մեր երկիրը, մեր հայ տեսակը ընդհանրապես շատ կարևոր է իր համար, իր ընտանիքը, եւ նա, այո, ինչ որտեղ շատ տեղերում նաեւ ընտանիքը ամեն ինչից վեր է դասում։ Ես կուզենամ, որ սա ընդգծեմ տարբեր ազգերի հետ կապված, ու ինչպես նաև բարոյականությունը, որը մշտապես եղել է ու պետք է շարունակվի լինել, որովհետև նորից եմ կրկնում, այն ազատությունը, որ մշտապես քարոզվում է, ես ուզում եմ, որ ազատությունը չշփոթեն այլասերվացության հետ, որովհետև ազատությունը նաև ինչ որտեղ պետք է սահմանափակվի ու պետք է բարոյականության մեջ լինի այդ ազատությունը, եւ ոչ թե ուղակի ասեն, թե ինչ ուզում ես արա, այս պահին ոնց ուզում ես արա, եթե դու դա ես ցանկանում, ուրեմն դա պիտի անես։ Սա գլոբալիստական ծրագիրն է, իհարկե ոչ, դու շատ բան կարող ես ցանկանալ, դու ամեն քո ցանկացած չի, որ պետք է անես, ինչով ես դու տարբերվում, դու մարդ ես, դու գիտակցություն եւ բանականություն ունես, եւ դու պետք է կարողանաս քեզ զսպել, քեզ կառավարել, եւ հենց սա է կարևոր, որ հայ երիտասարդությունը, օրինակ, տարբեր ազգերի հետ կապված, մենք առանձնանում ենք մեր հյուրասիրությամբ, մենք առանձնանում ենք, այո, մեր հայրենիք սիրելու բացառիկ ունակություններով, ու դա նաև ապացուցվել է տարիների ընթացքում պատերազմների ժամանակ, այդ թվում ամենավերջին պատերազմի ժամանակ, որտեղ ինչքան կամավոր տղեր գնացին ու իրենց կյանքը նվիրեցին հանուն հայրենիքի առանց մի վարքյան աչք դարձնելու։ Եվ այս ամեն ինչը բացարձակ ճշմարտություն են եւ փաստեր են հայ երիտասարդի, այն ազնիվ մաքուր երիտասարդի տեսակի հետ կապված, որ այդ երիտասարդները մշտապես պատրաստ են ու նրանք իրոք սիրում են իրենց հայրենիքը, եւ ես կարծում եմ, որ հարվածը նաեւ հենց այս ուղությամբ է, որպեսզի այդ տեսակին հնարավորինս թուլացնեն եւ չեզոքացնեն, որ ի վերջո կարողանան իրենց ծրագրերը իրականացնել։ Այո։ Մանուել, իսկ ինչը կփոխեիր հայի քո տեսակի մեջ եւ ինչն է, որ կցանկանայիր, որ միշտ հայի տեսակի մեջ այդ տարը մնար անփոփոխ։ Տարը կամ հատկանիշը հայ լինելու։ Գիտեք, շատ ժամանակներ մարդիկ կան, որ շատ խոսում են, ընդհանրապես ես գտնում եմ, որ խոսքով ներկայանալը մի այլ բան է, իսկ գործողությունների մեջ մտնել եւ դա ապացուցելը լրիվ այլ բան է։ Ես կարող եմ ասել, որ 99.9%-ը կարող են խոսքով իրենց սերը ցույց տալ հայրենիքի նկատմամբ, իրենց նվիրումը ցույց տալ, ու ցավալին այն է, որ լրիվ հակառակ երևույթն է, որ այն, ով որ իրապես հայրենիքը շատ սիրող է, նա չի կարողանում այդքան էլ շատ
իր, ասենք, լեզվով այդ ամեն ինչը արտահայտի, որտեվ մի գուցե չունի բնատուր այդ հմտություններն ու այդ կարողությունները, բայց նա իրոք սիրում է իր հայրենիքը։ Իսկ կան մարդիկ, որ այնպիսի լեզվով կխոսեն եւ այնպես իրենց հայրենիքի հանդեպ իրենց սերը ցույց կտան, բայց իրականում երբ որ գա ժամանակը, երբ որ իրապես պետք լինի, որ գործ արվի հայրենիքի համար, կհասկանանք, որ այդպիսի մարդիկ ոնց որ թե չկան։ Նրանք խոսում էին, բայց գործողության մեջ չկան։ Հետևաբար ես կուզենամ, որ մեր հայ տեսակի մեջ մնա կոնկրետ, նորից եմ կրկնում, երեք կարևոր սկզբունքներ՝ սեր ընտանիքի հանդեպ, սեր հայրենիքի եւ Աստծո հանդեպ, իսկ ինչը կուզենայի փոխվի մեր տեսակի մեջ, կուզենայի, որ չլինեին մեծախոսներն ու ստախոսները, կուզենայի, որ չլինեին դավաճաններն ու անհայրենիքները, ովքեր որ ավելի վեր են դասում փողը հայրենիքից, փողը մշակույթից, պատմությունից, ովքեր որ կարծում են, որ փողը ավելի շատ հարցեր է որոշելու, ամեն ինչ փողով է որոշվելու, քան օրինակ ճշմարտությունը, ազնվությունը, ովքեր որ կարծում են, որ փողով կարող են պղծել եւ փոխել բոլորին, անխտիր, սա այս տեսակը պետք է չեզոքացվի մեր երկրից, որովհետև ի վերջո մենք պետք է հասկանանք, որ կան արժեքներ, որ շատ ավելի վեր են, քան իրենց համար սրբություն համարվող փողը, որովհետև ելի եմ ասում, ինչու են հարված հասցնում եկեղեցուն, ազգայինին, ընտանիքին, որտեվ Աստծոն զգացողն ու Աստծո ուժը գիտակցողը երբեք չի կարող փողը ավելի վեր դասել, քան օրինակ ուրիշ արժեքներ, օրինակ ընտանիքը, բարոյականությունը, սրբությունը, այս ամեն ինչը, դրա համար, որպեսզի մարդկանց կարողանան անջատել այդ ամեն ինչից, այդպիսի հարվածներ են իրականացնում։ Հետևաբար ես էլի եմ կոչանում, որպեսզի չմոլորվենք այս ամբողջ կեղտերի մեջ եւ հասկանանք, թե որն է իրականում ճշմարիտ կյանքը եւ որն է պիղծ կյանքը։ Ես օրինակ այստեղ տեսեք ինչպիսի գրքեր են այս պահին շարված, եւ ես այստեղ իրականում, քանի որ առաջին անգամ է հյուր, հաջորդ անգամ գալուց եւս մեկ գիրք կավելացնեմ, որը շատ կարեւոր է, մեր հայ եկեղեցու հայրերից են գրել, Պողոս Ադրիանապոլսեցու Խրատի թանգարանը, որտեղ եւս շատ լավ ներկայացված է նույն Մոնթեն, նույն Նժդեհը, նույն մեր մնացած բոլոր գրողները, որոնք որ ապրած կյանք ունեն։ Ես ինչ եմ ուզում խորհուրդ տալ, որ եթե ուզում եք չմոլորվեք եւ իրապես հասկանաք, որն է ճշմարիտ կյանքը, մենք կարող ենք օգտվել մեր մեծերից, եւ ի վերջո պետք է հասկանանք, երբ որ մենք փոքր ենք եղել, մեզ ճիշտ բաները սկսել են սովորացնել մեր ծնողները, մեզ համար թանկ մարդիկ, ի վերջո այս մարդիկ նվիրյալ մարդիկ են եղել եւ մեր հայրենիքի համար իրոք լավը ցանկացողներ են եղել, եւ եկեք ուսումնասիրենք նրանց կոչերը։ Ինձ միգուցե չեք ճանաչում, ինչ որ մարդիկ չեն ճանաչում, նոր մարդկանց չեն ճանաչում, բայց մենք իրավունք չունենք Նժդեին չիմանալու, իրավունք չունենք Մոնթեին չիմանալու, իրավունք չունենք Թումանյանին չիմանալու, իրավունք չունենք Սևակին չիմանալու, այսինքն գոնե այս մարդկանց կոչերին ու հորդորներին ուշադիր լինենք եւ հետեւողական։ Մանուել, դուք ձեր խոսքում ասացիք, որ հայ երիտասարդը անչափ հայրենասեր է եւ վերջին պատերազմի ժամանակ եւս դրսեւորել է իր հայրենասիրությունը։ Այո, մենք գիտենք Մոնթեին, գիտենք Նշտեհին, մենք ունենք բազում այլ հերոսներ, ովքեր իրենց կյանքով անznազողությամբ ապացուցել են հայրենիքի հանդեպ իրենց ունեցած սերն ու զգացմունքը, նվիրվածությունը, եւ այ իրենց կողքը մենք ունեցել ենք եւ այս պահին էլ ունենք մարդիկ, ովքեր գերադասում են շահը, ովքեր փորձում են շահադիտական միգուցե նպատակներից կամ այլ նպատակներից դրթված դավաճանել հայրենիքին։ Այ հայրենասեր հայի եւ դավաճան հայի կերպարները, ովքեր են մեղավորները, որ իրար կողք կողքի նույն հասարակության մեջ, նույն ազգի գենը կրողները կարող են լինել հայրենասեր եւ կարող են լինել դավաճան, եւ ինչ պետք է անել, որպեսզի այս դավաճան տեսակը մանկուց կարողանանք այնպես անել, որ չզարգանա եւ դավաճանությունը ճնշել նրա մեջ եւ դավաճանությունը փոխարինել հայրենասիրությամբ, հայրենիքի հանդեպ նվիրվածությամբ։ Ինչ քայլեր ունենք այստեղ մենք անելու։ Ես կուզենամ ասել, որ դրա համար բոլորս ենք մեղավոր, անխթիր, եւ
իրոք մենք պետք է չփախնենք եւ չխուսափենք մեր մեղքերից, որովհետեւ ամեն մեկս մեր պատասխանատվության բաժինն ունենք այդ ամեն ինչի հետ կապված, ու պետք է մենք լինենք ճշտախոս, պետք է ասենք միշտ ճշմարտությունը, եւ անգամ մեզ ամենա ցավալի եւ ամենախորտ բաները մենք պետք է ընդունենք, գիտակցենք ու հասկանանք, եւ եթե մենք չընդունենք այդ ամեն ինչը, չենք կարողանալու այդ խնդիրներն ու այդ խնդիրները լուծել։ Դա գալիս է, այո, հենց ելեմ կրկնում, ընտանիքից, դա գալիս է արտաքին ուժերի ազդեցությունից, որ մեր երկրում ձևավորվում են այդպիսի դավաճաններ։ Դա գալիս է հենց նրանից, որ թուլացվում է մեր ազգայինը, մեր ընտանիքը, որովհետև եթե երեխան դաստիարակվում է նորմալ ընտանիքում եւ ստանում է նորմալ դաստիարակություն եւ շրջապատում նույնպես դպրոցում համալսարանում, նա հնարավորինս շատ քիչ կլինի հավանականությունը, որ նա կգնա այդ ճանապարհով, բայց մենք այսօր ինչի ենք ականատես լինում, որ մեծ ազդեցություն ունեն մեր երկրի վրա բազմաթիվ արտաքին ուժեր եւ յուրաքանչյուր ուժ իր ուզածով է ուղղորդում մեր երկիրը, որի արդյունքում կան շատ թույլ մտածող մարդիկ ու շատ պրիմիտիվ մտածող մարդիկ, որ խապնվելով այդ գումարներին, այդ փողերին, նրանք դավաճանում են մեր հայրենիքը, չգիտակցելով, թե ինչքան թանկ բան են դավաճանում ու ինչքան թանկ բան ենք մենք կորցնելու, որովհետև փողը ոչինչ է, ամեն օր դու կարող ես փող ունենալ, բայց հայրենիք կորցնելուց հետո էլ հայրենիք չես ունենալու։ Այս գիտակցությունը, երբ որ սկսվի դպրոցներից, մանկապարտեզներից եւ ոչ թե թուլացվի ազգային, ոչ թե թուլացվի մեր պետության հիմքերը, այլ ավելի ամրապնդվի, ավելի այդ քարոզը մեծացվի, ավելի շատ դրանց մասին խոսվի, ես կարծում եմ, որ ավելի կքճանան դավաճանները եւ ընդհանրապես ժողովրդի վերաբերմունքից է գալիս, երբ որ օրինակ պատերազմի մասնակցած տղաներին ասում են՝ դուք սուս մնացեք, դուք ձեզ լուրջ պահեք, դուք մի խոսացեք, ու դրա արդյունքում ծնվում են մարդիկ, որոնք հայրենիքի համար ոչինչ չունեն արած եւ իրենք են սկսում խոսել, իրենք են սկսում իրենց ցույց տալ, եւ ի վերջո իրենք դառնում են այդ տղաներին առաջնորդողներ, ու մենք հանգում ենք նրան, որ թկած ունեն, որտեւ նրանք խրամոտ չեն տեսել, նրանք երկրի ցավերից տեղյակ չեն, ազգայինը չեն ընդունում։ Իսկ այն ինքնասիրություն ունեցող տեսակը, քանի որ այդքան երես չունի, մնում է երկրորդ, երրորդ պլան, ու իրականում աներեսները հիմնականում գալիս են առաջին պլան, եւ այդպիսով նաեւ արհամարվում է այդ տեսակը, ու այդպիսով նաեւ հարվածները հասցվում մեր երկրին ու մեր պետությանը, որը որ ներկայումս մենք տեսնում ենք։ Այո։ Իսկ ինչ է կարծում Մանուել, հայ երիտասարդը ինքնուրույն կկարողանա հաղթահարել այս մարտահրավերները, եւ մի հարց էլ, այ տեսեք, դուք խոսում եք հայրենիքի կարեւորության մասին, հայրենիքի նվիրվածության, հայրենասիրության մասին, եւ արդյոք կարծում եք, որ այս գլոբալիզացվող աշխարհում շատ կարեւոր է հայրենիք ունենալը։ Միգուցե կարեւոր չէ հայրենիք ունենալը եւ կարող ենք այդպես ապրել։ Ես փորձեմ հարցին վերջից պատասխանել։ Գլոբալիզացվող աշխարհում մենք պետք է կարողանանք մեր շահերը համապատասխանեցնենք հնարավորինս այնպիսի երկրների հետ, որտեղ որ շատ հարվածներ չի լինի մեր ազգայինին, մեր պետականին, որտեղ որ մեզ չեն փորձի բնաջնջել, որտեղ որ մեզ գոնե թույլ կտան, որ մենք մեր մշակույթը, մեր ազգայինը պահենք, պաշտպանենք, եւ այդպիսի երկրներին, այդպիսի պետություններին մենք պետք է ճանաչենք պատմություն ուսումնասիրելով եւ հասկանանք ի վերջո ում հետ է կարելի համագործակցել եւ ում է կարելի ինչ որ չափով վստահել։ Իսկ ում է կարելի վստահել։ Իհարկե ես գտնում եմ, որ կարելի է այսօր վստահել Ռուսաստանի Դաշնությանը, որովհետեւ մենք էս տա գիտենք, որ այս տարածաշրջանում աշխարհը արդեն բաժանվել է երկու բևեռի, եւ այս տարածաշրջանում եթե մենք չվստահենք Ռուսաստանին, մենք պետք է սկսենք վստահել Թուրքիային։ Իսկ Թուրքիան այն պետությունն է, որ մեր պատմությունը, երբ որ մենք կարդում ենք, նա մեզ թույլ չի տվել, որ մենք մեր մշակույթը պահենք։ Նա մեզ ուզեցել է մեզ բնաջնջել, նա մեզ ուզեցել է ամբողջությամբ բնաջնջել, որ մեկ հայ անգամ չմնա։ Եթե 100 տարի հետո հայ մարդու մեջ լինի գետ մեկ հայ, որը դա ուզենա մոռանալ,
որը որ այսօր մենք տեսնում ենք, որ արտաքին ուժերի ազդեցության ներքո ծնվում են այդպիսի մարդիկ նորից, մենք դրա դեմ պետք է առնենք եւ կանխենք։ Մենք եթե, տեսեք, եթե համագործակցություն է պետք, որպեսզի պաշտպանենք մեզ, մենք պետք է համագործակցենք։ Մենք պետք է չասենք մենք մենակով, մենք փոքր պետություն ենք։ Ճիշտ է, մեծ ենք մեր մշակույթով եւ պատմությունով, բայց պետք է ռեալ մոտենալ հարցերին եւ ռեալ վերաբերվել այս յուրաքանչյուր հարցին։ Մենք փոքր պետություն ենք եւ մենք մեր շահերը պետք է համապատասխանեցնենք հզոր պետությունների հետ։ Ես գտնում եմ, որ այս տարածաշրջանում մեզ չի բնաջնջի ռուս ժողովուրդը, մեզ չի ցեղասպանի, մեզ չի գլխատի եւ չկա այդպիսի մի փաստ, որ ռուսները մեր հետ այդպես վարվեն։ Հետեւաբար մենք որևիցե խնդիր չունենք ռուսների հետ։ Ուրիշ բան, երբ որ շատ արտաքին ուժեր մեզ փորձում են օգտագործել այդ հարցում, մենք դա թույլ չպիտի տանք, մենք չպիտի թույլ տանք մեզ օգտագործեն, հանեն ինչ որ պետության դեմ, որը որ մեզ պաշտպանելա, լավից վատից պաշտպանելա։ Ձեր խոսքը ուղված այսօրվա հայ երիտասարդին։ Ես յուրաքանչյուր երիտասարդի հետևյալը կոչ կանեմ։ Ամենակարևոր խնդիրը դա ընտանիք ունենալն է եւ հայրենիքը իրապես սիրելն է, որովհետեւ ձեր սրբությունը, ձեր ընտանիքը ապրելու է հենց այդ հայրենիքում։ Եթե ձեր հայրենիքը վնասված եղավ, պղծված եղավ, ձեր մշակույթը պղծված եղավ, դուք այդ երկրում չեք կարողանալու ձեր ընտանիքին պաշտպանել։ Եվ այս երկուսին էլ հասնելու համար նորից եմ կրկնում, պետք է մեծ հավատ ունենալ դեպի Աստված, որովհետև այս ամենուրեք պղծությունների մեջ ես գտնում եմ, որ փրկությունը միմիայն Աստծուց է, ինչքան էլ մենք անենք մեր գործողությունները, մենք չպիտի թողենք մեզ հեռացնեն Աստծուց։ Եթե մեզ հեռացնեն Աստծուց, մենք կլինենք խոցելի, մենք կլինենք թույլ եւ մենք կպարտվենք մշտապես։ Հետևաբար, հարգելի երիտասարդ, ես կոչ եմ անում, մի մնա անտարբեր քո հայրենիքի, քո ազգայինի եւ քո ընտանիքի ու քո ապագա երեխաների ճակատագրի հանդեպ։ Եղեք ձեր հայրենիքին հավատարիմ, եղեք ձեր մեծերին հավատարիմ հետնորդներ, որովհետեւ նրանք իրենց կյանքը չխնայեցին եւ այսօր մենք ուղակի պարտավորված ենք իրենց առաջ։ Շնորհակալություն, Մանուել, սիրելի ունկնդիր, այսօր հայ ինքնության խոսքը հնչեցրեց երիտասարդ նվիրյալ հայորդի Մանուել Մանուկյանը, իսկ մեր այսօրվա հաղորդումը ավարտենք Ռաֆու կոչով։ Ռաֆին ցանկանում էր երիտասարդությանը հասարակության այս թարմ ուժի մեջ տեսնել կազմակերպվածություն և ուժեղ միասնություն, որոնք անհրաժեշտության դեպքում պետք է ուղղություն տան հայ ժողովրդի ազատագրական ձգտումներին։ Ականջալուր լինենք մեր մեծերին։ Հայ ինքնության խոսքներ եթերում, կհանդիպենք հաջորդիվ։